Սիրով ասում ենք բարի լույս եւ երկի ասում ենք շնորհավորամանոր եւ սուրբ ծնունդ։ Բարի լույս հարգելի ռադիո լսողներ, այս տարվա առաջին թողարկումն է եւ այն կարող ենք համարել տոնական ու անակնկալներով լի։ Մենք խոստացել էինք ձեզ, որ 2022 թվականի առաջին թողարկումը իսկական նվեր է լինելու ձեզ համար եւ բնականաբար շնորհակալություն պիտի հայտնենք այն երաժշտական խմբին, որը սիրով համաձայնեց այլ ավելի տոնական դարձնել շաբաթօրյա այս առավոտը։ Տոնական երաժշտական առավոտն է հանրայինի եթերում եւ իհարկե խումբը որ բացում է մեր 2022 թվականի եթերաշրջանը Նեմրա խմբի սիրով ասում եք բարի լույս եւ շնորհավորաբար շնորհավոր շնորհավորում ենք Շնորհակալություն իսկապես որ ժամանակ գտաք գիտենք որ ամանորերին հատկապես երաժշտական խմբերը շատ զբաղված են լինում շատ հոգնած են լինում իսկապես ռադիո լսողների անունից ենք նաեւ շնորհակալություն հայտնում ձեզ որ որոշեցիք նվեր անել ամանորի գեղեցիկ նվեր անել մեր ռադիո լսողներին Մեծ սիրով, մեծ սիրով։ Ոչ երեկո, այլ տոնական առավոտ, իդեպ ամիսներ շարունակ մենք ծրագրում էինք, որպեսզի հանդիպենք մեր եթերում։ Ու հա ինչ-որ բան խանգարում էր։ Խանգարում էր, ես գիտեմ, որ ունեք շատ մեծ լսարան եւ հենց այնպես չէ, որ ասացի տրենդային մի խումբ է այսօր մեր եթերում, Նեմրան, որ արդեն ապահովել է իր ուրույն տեղը մեր երկարվեստում։ Նեմրան, որի երկերը գրեթե բոլորը անգիր գիտեն եւ համերգներին հանդիսատեսը սկզբից մինչեւ վերջ երգում է խմբի հետ միասին։ Բոլոր երգերը սիրված են, սպասված են, յուրահատուկ են եւ ցանկալի։ Իսկ դահլիճները լեփլեցուն են։ Միշտ լեփլեցուն են եւ ասենք ասենք իդեպ սնոթիա պաշտեք, թե ոչ ձմեր պապիկից ինչ էիք խնդրել։ Ձմեր պապիկից, մենք ենք ձմեր պապիկը։ Հա դուք եք նվիրում, հա այս պահին իրենք են ձմեր պապիկը։ Այս պահին ընդհանրապես եւ ընդհանրապես համերներին մենք երգեր ենք նվիրում։ Բայց ամենաշատը Մարիանանա երևի հավատում ձմեր պապիկ։ Հա Մարիանա հավատում եք ձմեր պապիկ։ Ծեցի վրեն էլի ուղակի։ Ֆիքսեցի։ Դե քանի որ ես չեմ կարող լինել ձմեր պապիկ, դրա համար ես զուտ հավատում եմ։ Մարիանա ջան, քանի որ դուք միակ ծաղիկն եք Նեմրայի, ես խնդրում եմ ձեզ, որպեսզի դուք այս պահին տղաներին ներկայացնեք մեր տոնական եթերում եւս մեկ անգամ թող խնջեն անունները տղաների, սիրված Նեմրա խումբը, իդեմս խնդրեմ։ Վան Նեմրա, Վան Եղիազարյան, մենակատար, երգերի հեղինակ, էլեկտրոգիտար։ Ուֆ, այս ինչ լավ ներկա։ Լավ ներ, չէ։ Վասպուր Եղիազարյան, Վանի եղբայրն է, բաս գիտարահար եւ նույնպես երգերի հեղինակ եւ բեք վոկալ։ Եւ բոլորի քույրիկը Մարիաննան։ Դե, մի րոպե։ Այո, ես Մարեկի քույրիկն եմ։ Ահա։ Ահա, մեր հարվածային գործիք նվագողն է եւ Այսպես ընտանեկան խումբ է ստացվում, հա? Առաջին ծափարությունները հնչում են 2022 թվականի մեր եթերում եւ այն էլ ձեզ համար։ Ընտանեկան խումբ է ստացվում, երաժիշներ են, հա? Այո, 50-50։ 50-50, լավ կիսել եք հավասար, հա? Ասում հա, ընդհանուր 4 հոկանոց արդեն ընտանիք է դարձել Նեմրան, բայց ի սկզբանե այո, երկու առանձին ընտանիքներ միավորվել են իրար։ Ван քիչ չի խումբայ կազմը։ Այնինչ դուք եք ներկայացնում, թվում է թե մի մեծ հսկա բենդ է ներկայացնում, բայց արդյոք որ ընդամենը քարյակի մասին է խոսքը։ Մեզ բավարարում է ճիշտ ասած։ Հանդիսատեսին էլ է բավարարում։ Ավելի հեշտ է աշխատելը, ինձ թվում է ավելի մեծ խմբով բարդությունները շատ կլինեն։ Դալ։ Ահա, հետո գումարային հարցեր կա, ավելորդ։ Երկու մասի էս դեպքում։ Ինչի բաժանենք։ Հաճախ եք համերգներով հանդես գալիս Հայաստանի տարբեր քաղաքներում բնականաբար։ Ինձ հետաքրքիր է այ ամենից շատ որտեղ է բուրըն արձագանք եղել։ Սպասել են ձեզ շատ ուրիշ տեսակ, որ չէի գուցե անակնկալ է եղել ձեզ համար։ Ընդհանրապես տարբեր քաղաքներ, տարբեր էմոցիաներ են տալիս։ Այս տարի շատ ենք նվագել Գյումրիում։ Հատուկ հարցրեցի էլի։ Գյումրին առանձնահատուկ բուրն է մեզ միշտ ընդունում։ Բայց չէ, նաև Հայաստանի ծայրամասերում շատ յուրօրինակ ձևով են մեզ ընդունում։ Հիշում եմ, որ երևի 2 տարի առաջ Կապանում հիանալի համերգ ունեցանք, Կապանի հանդիսատեսը առանձնահատուկ ջերմ էր, տաշիրում էր, Արտաշատում շատ լավ, այո, բավականին Որտեղ չեք հասցրել լինել Հայաստանի մարզերից ու քաղաքներից։ Որտեղ չենք եղել։ Չեք հասցրել դեռ լինել։ Բարդ հարց տվեցիր։ Ավել լավ է հարցնեիր, որտեղ են եղել։ Բոլոր մարզերը կասեին։ Դեպի լորի գնացել եք։ Հա, Վանաձորում 2 անգամ համերգ ունեցել ենք։ Ստեփանավան, օրինակ։ Ստեփանավան ունեցել ենք համ։ Ոչ։ Չէ, փակ միջոցառում ենք մասնակցել։
Այ ինձ հետաքրքիր է ինչ կհիշեք։ Ճանապարհները լուր են անցնում, թե այդուհանդերձ հումորով լի է եւ ծիծաղաշարժ դեպքերը շատ-շատ են։ Արիանան արդեն ծիծաղում է։ Շատ է լինում, որ ճանապարհներին արդեն ձայներս կտրված հասնում ենք տեղ, որովհետեւ ճանապարհին Քանեք։ Եթե երաժշտություն ենք միացնում, պարտադիր բարձր երգում ենք զուգահեռ եւ գիտարը ձեր գիտարը թե ոչ։ Երբեմն եթե ակուստիկ գիտարը վարելուն է լինում։ Ընտանց բաները են լինում։ Հաշտ համբերաշխ ընտանիք են նրան հասկացել։ Չէ, ասեց։ Բայց մեկ մի փոքր կխորանանք իհարկե եւ կփորձեք նաեւ ներկայացնել արտա համերգային կյանքը, դա մի փոքր ուշ, իսկ մինչ այդ առաջին երգը, որը բացում է մեր այս տարվա նոր եթերաշրջանը երաժշտական առավոտը։ Առաջին երաժշտական նվերը մեր ռադիո լսողներին, ինչ անում ենք ձեզ համար ենք անում սիրելի ռադիո լսողներ, դե ինչ խոսք, մենք էլ առիթից օգտվում ենք, նեմրան է, այստեղ մենք էլ ենք բարելու։ Իմ ամենասիրելի խմբերից Նեմբրան շատ-շատ սիրում եմ, նաև սիրում եմ պայմանավորված իրենց մարդկային որակական հատկանիշներով, այնպես որ վայելում ենք։ Ինչ ենք լսելու։ Լսելու ենք Զիմ խորոտիկ, նվիրում ենք բոլոր խորոտիկների։ Սիրված կատարումով մենք բացում ենք մեր եթերաշրջանը, վայելեք։ Yar bahçen pargele, kamin zargele, doşvine bahsele Zim horodik yar bahçen pargele, kamin zargele, doşvine bahsele Ay nay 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 Batsele, doşveni şokken, rusnaga hamrele Doşveni şokken, rusnaga hamrele Yariga tesele, sırriga kahvele Ay nay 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 nay, ay nay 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 Ay nay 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 nay, ay nay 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 Ay nay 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 nay, ay nay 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 Ay nay nay Bargele, kamin zargele, doşvine batsele Zim horodik yar bahçen bargele Kamin zargele, doşvine batsele Hay nay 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 nay, hay nay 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 Hay nay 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 n
այս տարվա շնորհիվ Նեմրա խմբի։ Եվս մեկ անգամ բարի լույս բոլորին։ Շնորհակալություն, շատ հաճելի է, իդեպ մենք այստեղ ունենք ծափահարողների մի մեծ խումբ, ամեն երաժշտական համարից հետո այդպես հատուկ ծափահարում են։ Սա էլ ձեզ համար, որպեսզի առանց ծափահարությունների չմնաք, որովհետև շատ կարևոր է համերգի ժամանակ, երբ հանդիսատեսն արձագանքում է ծափահարությունները եւ բացականչությունների միջոցով, դե փորձում ենք մենք էլ այդ կերպ բաց լրացնել այս տարածքում։ Հուսամ ձեզ հարմարավետ է մեր ստուդիայում։ Շատ հաճելի է։ Ինչ հաճելի է, որ լավ է։ Նեմրայի հաջողությունը կարելի է ֆենոմեն համարել մեր երկրագոստում։ Իսկ ինձ թվում է աշխատասիրությունն է հիմքում, հա՞։ Եվ նպատակասլացությունը, բայց կա գաղտնիք, որը կխնդրեմ, որպեսզի հիմա Վանը կամ Մարիանան մեզ համար բացահայտեն, այնուամենայնիվ ոչի մասին կցանկանայի լսել, ինչպես հաջողվեց գտնել այդ յուրահատկությունը։ Գտնել ոչ, որ բոլորի համար սիրելի ու ընդունելի կլինի։ Առաջինը սկսվեց երազանքից, քանի որ ունենք մաքուր երազանք, ոգեշնչված էինք տարբեր արտիստներով համաշխարհային, ամեն ինչ սկսվեց դրանից, հետո արդեն ամեն ինչ լուրջ դարձավ։ Իսկ ովքեր էին այդ արտիստները, եթե գաղտնիք չէ։ Beatles-ից իհարկե սկսված։ Ես կզարմանայի, որ Beatles չասեիք։ Դա հա երևի կնքահայրերը կարելի համարել մեր երաժշտական կնքահայրերը։ Իհարկե System of a Down-ն էլ մեծ ազդեցություն ունեցավ, քանի որ համաշխարհային ճանաչում ունեցող հայեր էին եւ միանգամից մեր ուշադրությունը որպես դեռահասների միանգամից ուշադրությունը նրանք գրավեցին որպես հայեր եւ հետո իհարկե երաժշտության մեջ խորացանք իրենց ու հասկացանք ինչ հզոր են։ Ես նաեւ ձեր Facebook-յան էջում հանդիպեցի Սերժ Թանկյանի կողմից հավանումներ։ Այո։ Ահա, եւ արդեն նույնիսկ կապ եք հաստատել։ Երկու անգամ արդեն Սերժ Թանկյանը մեր տարբեր հեղինակային երգեր իր էջում կիսվել է, ինչը շատ մեծ պատիվ է ինձ համար։ Դե մեծ լսարան ունի, բոլորովին այլ հարթակ է եւ շատ հաճելի է, երբ այդ լսարանը նաեւ լսում է ձեզ եւ վստահ եմ առավելքան, որ ուրիշ դռներ են բացվելու ձեզ համար։ Հուսանք։ Ահա, մենք էլ։ Ես վստահ եմ, դուք հուսացեք, ես վստահ լինեմ։ Եվ ինձ համար նաև շատ կարևոր է, որ կան հայկական երգեր, որոնք թեպետ սիրված են, հա, միշտ լսել ենք, հաճելի է, բայց ձեր շնորհիվ, ձեր մատուցման շնորհիվ նոր սերունդի համար ուրիշ երանգով նոր հիթեր դարձան այդ երգերը։ Դարձան ավելի սիրելի ու երգելի։ Հատուկ էի կարել այդ նպատակով, թե ուղղակի չէի քել պատկերացնում, որ այդպես կլինի։ Ընդհանրապես մեր նպատակը սկզնական մեր հեղինակային երգերը անգլերեն լեզվով, այսինքն ոչ թե հենց միջազգային լեզվով, որպեսի հասկանալի լինի, մարդկանց հասկանալի լինի մեր մտքերը, մեր զգացմունքները։ Մեր նպատակը դա էր, որ շրջագայենք աշխարհով, ներկայացնենք մեր գաղափարները, եւ նաեւ առաջնային նպատակներից եղավ այն, որ զուգահեռ ներկայացնենք նաեւ հայկական ժողովրդական երգերը, մեր ձեռագիրը ներկայացնենք աշխարհին։ Իմիջայլոց հիմքում ժողն է ընկած, ժողովրդականն է ընկած հիմքում, ես ճիշտ եմ։ Ինչպես։ Հիմքում ընկած է ժողովրդականը։ Երկու մասի է բաժանում, հեղինակային ալտերնատիվ ռոք անգլերեն լեզվով եւ նաեւ մեր ոճով ձևափոխած ժողովրդական երգերը։ Բայց շատ սիրելի դարձան ու շատ հաջողված էր, կարելի ասել, այդ գաղափարը։ Այո, եւ դրսում էլ իմիջայլոց հետաքրքիր են ընդունում շատ։ Դե բնական է կընդունեն։ Բան իսկ այ մտավախություն չկար, երբ դուք փորձում եք հա դիպչել հայկական ժողովրդական ստեղծագործությանը, որը պատրաստենք մատուցել ձեր ոճով, այն որ կարկոցվի, կքննադատեն, ասեն, չի կարելի կպնել այդ երգերին։ Հա, ինչպես կարելի այս երգը այսպես փոխել, այսպես ներկայացնել եւ եղել են արդյոք նման պահեր, թե ոչ։ Շատ են եղել, այո։ Լուրջ։ Նամանավանդ, օրինակ, Նարե երգը սկզբում չէի ասի, որ այդպես միանշանակ ընդունվեց։ Ուղղակի ընդհանրապես տարբեր ժողովուրդներ, երբ երկը հաջողություն է ունենում, արդեն ուրիշ աչքով են նայում։ Նույն հենց կրիտիկա անողները սկսում են մի հատ էլ լսել, մի անգամ էլ։ Սկզբից շատ հեշտ է քննադատել, լսում ես ու կարող ես միանգամից ասել վատն էր։ Ավակ սերունդներ քննադատ։ Այո։ Բայց ես զարմանում եմ, որ նարեն քննադատողներ եղել են։ Այնքան նուրբ էր ժամը, ինչ կար։ Հավական երկչուհի էր, կարծեմ, շատ խիստ քննադատել էր։ Բայց հիմնավոր էր քննադատությունը։ Կարծում եմ ոչ, նաև կոմիտաս ենք կատարել, կոմիտասն էլ են քննադատել, բայց չեմ կարծում, որ դա օբյեկտիվ քննադատություն է։ Եկեք հասկանանք, բայց չէ որ դուք մայր օրինակին կարելի ասել չեք դիպչել եւ արմատները չեք սասանել։ Դե որոշակի խաղիկներ կա, օրինակ, այդ երկի
բայց չենք կարող ասել դա օրիգինալի մեջ այդ խաղիկները եղել են թե չէ։ Դա հստակ ոչ միտեղ նոտայագրված չի։ Ժողովրդական ես օրինակ լսել եմ իմ ծնողներից այդ երգը ու ժողովրդականի իմաստը հենց դա է, որ ինչպես լսել եմ, այնպես ներկայացրել։ Ժողովուրդը փոխանցել է մեկ-մեկ, այո, վերարտադրել են իհարկե։ Այդպես փոխանցվել։ Անկեղծ ասած, ես այդ խաղիկները այդքան չեմ սիրում ու փորձել ենք չանել մեր երկրում։ Այսինքն կարևորը երկը չեք փչացրել եւ վերջ։ Կարևորը հասանելի է, երկտասարդությունը։ Դուք եք գալիս, ես երկը շարունակելու է ապրել։ Երկրորդ շունչ տվել ենք հաստատ։ Ի վերջո, ձեր հիմնական հանդիսատեսը երիտասարդությունն է, ճիշտ է։ Սկզբում այդպես էր, հիմա չեմ կարող այդպես հասել, հա, խառն են։ Ուր եք հասել, կախված որտեղ ենք համերգ տալիս։ Դա ձեզ ուրախացնում է միանշանակ, չէ՞։ Շատ, հա, օրինակ եղել են մեր համերգներին, որ 70-նանց մարդիկ դիմացի շարքերում թռվռացել են, տենց ու այդ տենց տեսարան։ Ո՞նց ենք եղել, Տիգրան ջան։ Շատ յուրահատուկ տեսարաներ։ Ինչ որ շատ խոսացի, ես մի քիչ էլ իրանք թող խոսան, լավ։ Հա, բայց բոլորիդ էլ հետ կհասնեմ։ Ես առաջարկում եւս մեկ կատարում լսենք, որից հետո արդեն կշփվենք խմբի անդամներից։ Ինչ ենք հիմա լսելու։ Բոլոր երգերն էլ իհարկե սիրված են, բայց ուզում ենք հասկանալ ինչ երգեք հիմա նախատեսել։ Հիմա լսելու ենք մեր բլյուզը, She's Beautiful։ Հեղինակային, այո, հեղինակային։ Այո, Վասպուրն է մեր բասիստն, հեղինակը։ Ահա, Վասպուրի հետ։ Լավ չեղավ իրան։ Բոլոր ձեր երկերն արդեն վաղուց այդ փորձություններն անցել են, այնպես որ բոլորը սիրված են։ Դա հենց այս առաջին երգն էր, որ Թանկյանը իր էջում կիսվեց։ Ես ճիշտ ասած դժգոհ էի արձագանքներից շատ, որովհետև շատ մեծ էներգիա ենք ներդրել կոնկրետ այս երգի ձայնագրության վրա եւ տեսարովակի, այնպես շատ հիասթափված պարկեցի քնելու ու առավոտյան Վասպուրը արթնացրեց, ասեց. Սերժ Թանկյանն է շերալը։ Դա իհարկե ցուցիչ է եւ գնահատական։ Այո, մեզ համար մեծ գնահատական է։ Դե ի՞նչ գնացի։ Բայլում ենք Նեմրայի կատարումը։ She thinks that her head is too big for her body, and she's right, but she's beautiful, and she's right. But she's beautiful. So she wears a black hat on sunny days and when it rains. And when it rains, she's beautiful. Everything about France, I know how she dances, and when she dances, she's beautiful, wonderful. I don't speak French well, but Alabama.
she's strong. She's beautiful. She's almost always drunk, and she's beautiful. Երաժշտական առավոտ Նեմրայի հետ միասին եւս մեկ անգամ ողջունում եք մեր ուղդիրներին։ Եվ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնում երաժշտական այսպես տոնական նվերի համար Ամանորի յուրատեսակ, սա իմ սիրած երգերից մեկների դեպ, նաեւ նշեմ, եւ միանգամից հիշեցի ձեր բոլոր տեսահոլովակները, գրեթե բոլոր տեսահոլովակներում առկա է անմիջականությունը։ Կարծես քո կյանքը կողքից ես դիտարկում, այսինքն ոչ մի ճոխբաներ չկան, արհեստական գույներ չկան ավելացրած, նույնիսկ այսպես սա տեսահոլովակի աղջիկն է շատ բնական։ Դուք հատուկ եք այդպես անում եւ ինչով է պայմանով մի քանիսը։ Դժվարությամբ, շատ դժվարությամբ ենք ընտրում բնական աղջիկներին։ Այո։ Հիմնականում ընտրում ենք այն աղջիկներին, որոնք դեռ շատ չեն նկարահանվել։ Հանդրուսանը ոչ ծանոթ։ Այո։ Եվ ծանոթացնում ենք հանդիսա։ Այդ սկզբունքով են ընտրված։ Ու ոչ ստանդարտ գեղեցկության են նրանք, հա, այդպես յուրահատուկ են, կարելի է այդպես ասել։ Նաև շատ պարզ են ձեր հոլովակները սյուժետային տեսանկյունից։ Լավ առումով պարզ նկատի ունենք։ Մեր ճաշակը այդպեսին է, կարող եմ ասել, բայց նաև իհարկե եթե մեծ ֆինանսական ներդրում լիներ, այն գաղափարներ ունենք էլի պարզության մեջ, բայց ավելի խիտ սցենարով տեսալովակներ նկարահանելու, բայց այսպես էլ ենք գող։ Այսպես էլ ենք, մենք էլ ենք շատ գող։ Արդեն ոչ այսպես է ստեղ։ Եվ ես հասկացել եմ, տեսահոլովակները նայելուց հետո հասկացա, որ Նեմրայի ֆենոմենը նաև պարզության մեջ է։ Այսինքն շինծու ոչինչ չկա, ամեն ինչ բնական է, պարզ է, հա, Մարիանային մի քիչ էլ խոսեցնենք, թե չէ, Վանը ասի անընդհատ ես եմ խոսում։ Համ երկեմ, համ խոսամ, բայց ամեն նվագեք։ Ոնց կլինի այդպես։ Մարիանը հեշտ է տղաների հետ աշխատելը։ Ի վերջո միակ ծաղիկն եք։ Հիմնականում այո, մեկ-մեկ հեշտ է, մեկ-մեկ հակառակը։ Հասկացա, Մարիաննան տղաներին սուրճ է մատուցում եւ նաեւ։ Չես կարող ասել։ Այսպես խմբի մայրիկի դերակատարումն է կատարում, թե հակառակը։ Իրենք հիմնականում չէ, լավ է նայում մեզ։ Համեստություն կարող անի։ Բայց տղաներն էլ ինձ են օգնում, օրինակ, չեմ գործիքս են վերում օգնում, ես այդքան։ Գործիքի փոշիներն են մաքրում։ Նայած երբ։ Միշտ են բարի, դա էլ է շատ կարևոր։ Դե երբ որ լավ տրամադրության վեր։ Իսկ դու չես նյարդայնացնում նրանց։ Այդ երևի իրենք կասեն, ինձ թվում է այդ կապ չունի արդեն աղջիկ տղա, այդ լինում է։ Չէ, բոլորս բոլորիս նյարդայնացնում ենք, դա ուր եղբայր։ Հատկապես ընտանեկան, չէ՞։ Այ հոգտելու առումով այստեղ, հա, ամեն օր տեսնել այ ազգականին, նաև երկու ընտանիք, մեկ ընտանիքի մեջ։ Էլի եք տեսնում, գործի տեղնել եք տեսնում։ Չի խանգարում դա։ Դե օրինակ ես ու Վասպուրը սովոր ենք, որովհետև մեր տարբերությունը շատ չի տարիքային եւ դպրոց իրար հետ են գնացել, երաժշտական դպրոց են գնացել, չնայած համալսարանները տարբեր գոնե տարբեր եղավ։ Ահա։ Բայց հետո միացրեց Նեմրան նորից։ Բայց հոգնում ենք, այնքան ենք հոգնում։ Հոգնելը հոգնում ենք, հա։ Իրարից էլ եք հոգնում։ Իհարկե։ Ահա։ Վասպուրը ավելի շատ հոգնում է, երբ ես նոր երգ եմ գրում ու անդադար երգում եմ այդ երգը։ Ահա։ Տանը ու Վասպուրի համար էլ անտանելի է այդ։ Միայն Վասպուրի համար, թե հարևանների համար էլ։ Դե հարևաններից չենք հարցրել։ Անթադ վանը ձայնագրումա, ջնջումա, ջնջումա, տենց։ Այդ պրոցեսը շատ
Այդ process-ը ինչքան ժամանակ է տևում եւ քանի տարբերակ է անցնում երկը, որպեսզի ասենք այ վերջնական սա է, որ պետք է։ Կախված նայած երկ, երկեր կան, որ հենց գրվելուց հստակ արդեն պատկերացնում ենք գործիքավորումը միանգամից, հա, եւ հենց այդպես էլ ինքը դառնում է հիթ։ Իսկ երկեր կան, որ օրինակ երկեր կան, որ 2-3 տարիա մշակման փուլում են։ Մշակման փուլում են։ Ավելի լավ։ Իսկ զգում եք, որ այս երկը հիթ է դառնալու եւ ձեզ չի դավաճանում ձեր այսպես այն ինտուիցիան։ Անկեղծ ասած, այն երկը, որ ես կարծում եմ հիթ չի լինելու, չեն հրապարակում։ Բայց իհարկե ոչ բոլորն են դառնում հանրության կողմից սիրված։ Բան օրինակ Նարեն չէր ուզում, որ մենք ծայնագրենք։ Օրինակ ես Նարեն չէի ուզում ծայնագրենք։ Ես հաճույք ստանում էի կենցանի կատարումից։ Ահա։ Բայց ասում էի, որ մեր հեղինակային երկերը շատ ավելին արժեն, ավելի լավ է, եթե մենք ընտրության առաջ ենք, ավելի լավ է ծայնագրենք մեր հեղինակայինները։ Բայց սխալ մտածում էր։ Բայց ստացվեց ոչ միայն ծայնագրեցիք, այլև տեսահոլովակ նկարահանեցիք։ Կենացները քաղցրացան, բայց ոնց ստացվեց։ Ինքն իրան Վասպուրը լավ համոզեց ինձ, կարծես։ Պաստորը համոզեց։ Այդ դեպրեսիան, այն ակտիվ դեպրեսիոն շրջաններից էր։ Ահա։ Ասես դե լավ, որ ուզում ես Նարեն անենք։ Ահա։ Դա իսկ այդ բախումներից ինչպես եք դուրս գալիս, ով է խաղաղության աղավնին եւ ով է շտապում օգնության։ Հարվածային գործիքները։ Հարվածային գործիքները, չէ, մարեկ։ Մարեկը, չի։ Ժամանակ կախված է, եթե մենք կախվածա որ երեքով ենք վիճում։ Վիճում։ Ահա։ Այն երեքով, որով ովքեր վիճում են, մյուսը հաշտեցնում է միշտ։ Սովորիր Տիգրան ջան։ Հաշտեցնելու խնդրել չի լինում, մենք իրական կրվելու ընթացքում էլ արդեն հաշտեք արդեն։ Հասկանում ենք, թե ով ինչա ուզում ասի ու ում ինչ պետք է ասենք, որ ավելի նյարդայնացնենք։ Դա ամենակարևորն էր։ Օրինակ մեր դեպքում նյարդայնացնողը Տիգրանն է, նյարդայնացողը ես եմ։ Շատ հանգիստ տոնով կարող է նյարդայնացնել, հետո ասի, բայց ինչի ես նյարդայնանում։ Դե արի ու բացատրի։ Դե արի ու բացատրի։ Լավ, ամանոր է, ամանոր տոնական տրամադրություն։ Շարունակենք Հովարդյան տոնական առավոտը եւ եւ հիշեցնենք, այսօր չենք հիշեցրել մեր ռադիո լսողներին, որ ոչ միայն կարող եք լսել, այլև կարող եք տեսնել Հայաստանի հանրային ռադիոյի Facebook-յան էջի միջոցով եւ երաժշտական առավոտ Facebook-յան էջի միջոցով։ Իսկ ձեզ ամանորի նվեր է մատուցում Նեմրա սիրված խումբը։ Ինչ եք լսելու հիմա։ Հիմա լսելու ենք մեր առաջին ալբոմից Pretty World երգը, որ շատ հազվադեպ ենք նվագում, այսօր որոշել ենք նվագել։ Ինչ լավ է, հաճելի է։ Արխիվային կատարում։ Արխիվային չի, ուղղակի հազվադեպ են նվագում եւ որոշեցին այստեղ հանրայինի եթերում ճեցնել։ Cause I knew what was waiting to me. I didn't need to
to see this world the way I never wanted to see. I love you, world, and I love our love. I like you, sky, and I feel you in. I hate you, hate, don't need you ever. The world is pretty, it must be forever. Piccolo, piccolo amore mio. So I looked at people around me and I saw them very proud. They were ready to help each other, and so I started to cry too loudly. I love you, world, and I love our love. I like you, sky, and I feel you wind. I hate you, hate, don't need you ever. The world is pretty, it must be forever. Մեջ են այսօր Նեմրայի երկրպագունները լսելով մեր տոնական թողարկումը։ Բրավո, շնորհակալություն, շատ լավներ ու հայտնի երգից ինչ-որ այսպես սիրված ռիթմեր։ Այո, այո, իտալական երգերից ինչ-որ այսպես նշուլներ կային։ Կատարողին Romina Power? Pippon էր։ Pippon? Ոչ, չեմ հիշում, ես հիշում եմ, որ մենք ունենք այդ պլաստինկը, այո, ինքը խազված էր ու անընդհատ այս մասեր, Piccolo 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 Piccolo, ուտենց մի ամինչ անվերջ։ Romina Power, բայց Umberto, Umberto Romina Power, չէ։ Ինձ թվում է ես ավելի շատ հակված եմ Romina Power-ի։ Չէ, չէ, Romina Power-ը չէ դա։ Եկեք վերադառնանք մեր իրականություն։ Նեմրան այսօր մեր տաղավարում տոնական երաժշտական առավոտն է ապահովում։ Վան, կարծես ամեն ինչի հասել եք, ունեք լսարան, ունեք երկրպագուների մեծ բանակ, ունեք հիթեր, այ ինչ չունի Նեմրան, որ ցանկանար ունենար մինչ այս պահը եւ ձգտում է դրան։ Անկեղծ ասած, մենք միշտ մտածում ենք, որ դեռ ոչինչի չենք հասել, երևի հենց դա մեզ առաջ է մղում, բայց իրականում շատ դեռ հարցեր կա, որ մեր ամենագլխավոր երազանքները դեռ չեն իրականացել, անվերջ տուրեր աշխարհով։ Այո, համաշխարհային տուրն է։ Լսեց աշխարհով մեկ տուրերի մասին Մարիանան եւ Մարիանան դեմ է, Մարիանայի միկրոֆոնը դեմ է։ Չէ, այստեղ ճիշտ արձագանք է, ոգևորության։ Տուրնեի մասին եք երազում։ Այո, ահա։ Ավտոբուսով, տրայլերով։ Դե հա, էլ կարող է VIP-ս ինքնաթերով էլ լինել, չի։ Չէ, այդ նկատի չունեմ, քաղաքից քաղաք են հավես։ Դա էական չի, կարևորը բեմերն են, որ ծարավ ենք բեմի, նոր հանդիսատեսի լինում են իհարկե, բայց այս երկու տարին լրիվ կտրվեցինք այդ ամեն ինչից, 2019-ին հազիվ այդ թռիչքը կար, այո, իհարկե կանոնավորված չէր այդ ամեն ինչը, առանձին համերներ էին։ Մենք ավելի երազում ենք հենց պլանավորված տուր։ Ենթադրենք Եվրոպայի մի քանի տարածքներով, այսպես է։ Այդ առումով հայկական գաղթօջախների հետ առասարակ եւ Սփյուռքի հանդիսատեսի հետ ինչպիսին է կապը։ Նայած, չի ասի, որ մեր ոճը Սփյուռք, այսինքն դեռ չեմ կարող ասել։ Մարդիկ դեռ նոր ծանոթանում են երկերին, իհարկե Սփյուռքի համար ավելի կարևոր են մեր հայերեն երկերը։ Այստեղ կարոտն է ավելի շատ, այո։ Կարոտը և կարծում եմ դեռ այս նոր ձայնագրությունները, որ անենք հայկական երկերի, արձագանքներ կլինեն։ Երբ որ հենց արձագանքները սկսեցին Սփյուռքից, կորոնավիրուսը սկսվեց ու այնպես որ չենք կարող գնահատել իրավիճակը ճիշտ։ Փառատոններին կամ մրցույթներին ինչպես եք վերաբերվում։ Հիանալի, շատ լավ ժամանակ ենք անցկացնում։
Այսինքն սիրում եք մրցույթների երաժշտություն։ Մրցույթներին չէ, փառատոնների, իսկ մրցույթներին, որովհետև մրցույթներն էլ են տալիս ճանաչելիություն, ենթադրենք որևէ երկրի, օրինակ, ձայնը նախագծով մասնակցելով, գուցե բացվեն ձեր ասած, այսպես շատ հեշտ բացվեն ճանապարհներ, ձեր ուզած տուրնեները, շրջագայությունները։ Կոնկրետ հենց ձայնը է։ Չէ, կոնկրետ անուն օրինակ բերեցի ուղղակի։ Ուղղակի մեր առանձնահատկությունը մեր ավելի շատ ստեղծագործելու մեջ է, ոչ թե ասենք վոկալային տվյալների եւ ինչ որ։ Կան ավելի շատ ձեր, հա, երկացակը ներքին սպառման համար է, ոչ այնքան դրսի միջազգային հարթակների համար։ Չէ, կասեի ավելի հակառակը, մենք ստեղծագործում ենք ուղղակի մարդկանց համար, անկախ ազգությունից։ Նաև հայերեն երկերն էլ, որ ազգային երկերը, որ անում ենք, էլի տարբեր ազգերի մարդիկ են։ Եթե մեկնաբանությունները նայենք, վերջին շրջանում ավելի շատ դրսից են մեկնաբանությունները։ Հետաքրքիր արձագանքներ են։ Ես կասեմ, որ ձեզ համար փոքր է այս շարավիղը, և դուք պետք է անպայման դուրս գաք միջազգային ուղի, և հեռու չեք արձում այն օրը, երբ ձեր տեսալովակը միջազգային երաժշտական հեռուստարեկներով կտեսնենք։ Տեսնենք։ Դա մեր ցանկությունն է։ Մենք վստահ ենք, որ այդպես է լինելու, թող իրենց մոտ ցանկությունը երազանքը դառնա նպատակ, իսկ մենք սպասենք, երբ է դա իրականություն դառնալու, հա։ Հանդիսատես ամենից շատ որ երկն է վերջին համերգներին պահանջել։ Այբիս, հա, վերջում երբ չէ։ Այն որ անդադար ուզում են այդ, բայց երկը, բան։ Ինչն ասած, ամեն անգամ տարբեր է։ Օրինակ, վերջերս շատ տարօրինակ էր, որ connection lost։ Դե մեզ միշտ թվում է, թե քանի որ ամենապոպուլյար երկը Նարեն էր, պետք է Նարեն ուզեն, բայց միշտ մեզ անակնկալի են, անակնկալ են մատուցում։ Connection lost-ն են ուզել նախորդ համերգներից մեկում։ Տարբեր երկեր, անգամ որ դեռ ձայնագրությունները չկան։ Բայց դուք ձեր top 3-ը կարծում ունեք, ձեր hit շքերթը։ Թե չունեք, թե ձեզ համար բոլորը առաջավորությունը։ Ձեզ համար տարբերություն չկա առանձնապես, բայց ըստ պոպուլյարության իհարկե հասկանում ենք, որ երկերն են ավելի պոպուլյար։ Ես վերջին համերգին օրինակ որոշեցինք այնքան շատ նվագել, որ արդեն ոչ մեկ ոչ էլ չփոխանան։ Ես հոգնեցին խեղճերը։ Մոտ 33 նվագեցինք, 3 ժամ գրեթե տևեց համերգը։ Ամենաերկար համերգը երևի թե դա է եղել։ 4 ժամ։ Էլի են եղել, որ տենց 2 ժամ։ Չէ, 4 ժամ չէ, 3 ժամ։ Չէ, 4 ժամ չէ, 2.5 ժամ, 3 ժամ։ Ահա։ Եվ առանց դաթարի ես հասկացա։ Չէ, դաթար լինում է։ Մեկ անգամ դաթար տվեցին։ Պաստորեն, այստեղ ստացվում է, որ հանդիսատեսը չի ուզում, որ ձեր համերգներն ավարտվեն։ Իդեպ շատ քիչ է լինում համերգներ, որ ցանկություն չկա, որ այդ համերգն ավարտվի։ Դա մեծ հաջողություն է արտիստների համար։ 3 ժամ պահել հանդիսատեսին շատ բարդ է։ Դե մեր բախտը բերել է այնքանով, որ մեր լսարանը, ովքեր գալիս են մեր համերգներին, գրեթե բոլոր երկերը գիտեն, և ամեն մեկը ունի իր սիրած երգը։ Այդ առանձնահատկությունը ունի մեր խումբը, որ ամեն երկ իր լսարանն է գտնում առանձին։ Իհարկե փոքր, բայց ստացվում է այսպես, որ ամեն համերգներին տարբեր երգ են պահանջում, այսինքն ըստ էտորվա տրամադրության, հա՞։ Կախված է դիմասի շարքում, ովքեր են, որտեղ խմբերով են, ամեն մի խումբ ունի իր սիրած, ով է ավելի բարձր գոռում, ինչ լավ է, չէ՞, ասա ինչ։ Ես առաջարկում շարունակենք այս թեման, չմոռանանք այ համերգային այս թեման, եկեք լսենք եւս մեկ կատարում եւ վերջատոնական առավոտը, երաժշտական առավոտ, եւ մեր այս տարվա առաջին թողարկումն է եթերում հանդես։ Ինչ ենք լսելու հիմա։ Նարեն։ Այ Նարեն, որի մասին մենք երկար խոսում ենք։ Նեմրա Նարե, վայելեք։ Narenele sarsınzi kerta mazer nartsaker şahtalen kerta yaroçaç giden kakavina ma seranele narenele kerta aynarena Minuciale, hai narenare, gicchiare svare, insidaziale, minuciale, sare rierni, tu ciocnavnare, azzanne rignare.
սիրտ կհմայե կարոտած աչքի դու չկնաղիերած հմայված տեսքի դու սիրո մուրա հայն արեն արե ջիկ յարս վարե իմ սիրած յարը Հազարներին յար սիրտ կհմայե կարոտած աչքի դու չկնաղ երած հմայված տեսքի դու սիրո մուրած Հայն արեն արե ջիկ յարը սպարե իմ սիրած յարը Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկապես շատ հաճելի է այս երգը լսել եւ յուրատեսակ քնքշությամբ եք ներկայացնում Նարեին եւ դա էլ կարծում եմ հենց երգի հաջողությունն էր ու վստահ եմ որ այդ քննադատողները հիմա շատ սիրում են ձեր տարբերակով Նարեն։ Հա, արդեն փոխվել է, ասում մենք սխալվել էինք։ 5-րդ միլիոնից հետո ամեն ինչ փոխվեց։ Մեմրան ճիշտ էր, մենք սխալվել ենք։ Դե, պետք չի այդքան կտրուկ լինել, կարևորը պրոֆեսիոնալ է կատարվում եւ ամենակարևորը որ չի աղավաղվում ի վերջո։ Ամենակարևորը։ Տիգրա, դու այսօր քեզ շատ տարօրինակ ես պահում, գիշերը։ Լևին Համամիտ են, Լուսնե ջան, այսօր ես այդ տրամադրությամբ եմ եկել տոնական եթեր եւ որ լինի խաղաղություն, բարություն եւ համերաշխություն այսօր։ Եւ առողջություն ամենակարևորը, որովհետեւ վերջին Մարտիկ սիրեք իրար։ Բարի լինենք, սեր ասենք եւ կարծում եմ այդ սերն ու բարությունը երաժշտության միջոցով է տարածվում եւ դուք մեծ գործ ունեք անել ու անում եք իհարկե բոլորդ երաժիշներդ, բայց դեռ պիտի շարունակեք անել երաժիշտներին։ Սիրեք, սիրեք, գնահատեք, որովհետեւ հետո դուք այդպես ոնց ուշ կլինի։ Տիգրա։ Այդպես, այդպես ուշ կլինի, բարձրաթե միացավ դուդուկ։ Չէ, ուշ չի լինի, բայց օրինակ ինձ հետաքրքիր է։ Ստացվում է, որ բավականին պրոֆեսիոնալ խումբ, արդեն տևական ժամանակ բեմերում փայլում եք, ունեք կայուն լսարան, հանդիսատես, որ գիտի բոլոր ձեր երգերը, բայց ես չեմ տեսնում պրոդյուսեր կոչված անհատին, որը կաներ են կարևոր ադմինիստրացիոն աշխատանքը, որը պիտի դուք չանեիք։ Ինչով է պայմանավորված, որ չկա պրոդյուսեր, ճիշտ եմ, չէ՞, նկատել, որ չկա։ Այո, Հայաստանում ուղղակի պրոդյուսերական աշխատանքը հիմնականում
պրոդյուսերները զբաղվում են ավելի շատ հարսանեկան միջոցառումներով։ Այո, իվերչո միջոցները սուղ են, 4 մասի բաժանում եք, մյա դել 5-5 մասը։ Հա, հազիվ 4-ից է հերիքում։ Միանշանակ։ Բայց ճիշտ ասած առաջարկներ մի քանի եղել են, բայց մեզ չեն բավարարել Հայաստանի շրջանակում։ Իսկ հիմա օրինակ այս պահին համագործակցում ենք Լեոնիդ Բուրլակովի հետ Ռուսաստանից, ով Զենֆիրայի առաջին պրոդյուսերներ եւ նաեւ Մումի տրոլի հետ աշխատել, փորձում ենք իր հետ մի բան անել ռուսական շուկայի համար, ներկայացնել մեր երկերը, տեսնենք, ինչ այս ամեն ինչ մեզնով ենք արել այս։ Իսկ ինչով ենք մենք պակաս Մումի տրոլից, ի վերջո։ Չէ, մասշտաբով։ Այսինքն ակնկալվում է, որ շուտով Ռուսաստանում համերգ կլինի։ Նաև նախատեսում ենք, այո, հուսով եմ ամեն ինչ նորմալ կընթանա։ Համավարակը չի փչացնի պլանները։ Որտեղ արդեն մոտավոր 2 տարի հետաձգվում է։ Մտքերը կան եւ անընդհատ սահմանները փակվում են, սահմանափակումները։ Դե ինչպես կփակվեն, այնպես էլ կբացվեն։ Դարդ միարեք ինչպես ասում։ Հուսանք արդեն դժվարը անցյալում է եւ քիչ-քիչ կանոնակարգվի։ Չէ, այդպես չի լինի։ Ես ուզում եմ այնուամենայնիվ բեմական գործնեությունից խոսենք։ Ավան, կան խմբեր, ովքեր շեշտը դնում են հիմնականում շոուի վրա, այսինքն մի կողմից կատարումներն են, մյուս կողմից փորձում են շեղել հանդիսատեսի ուշադրությունը տարբեր ակրոբատիկ շոուներով, պարային խմբերով, լուսային էֆեկտներով, չգիտեմ, ծուղ, բացվող, փակվող բեմահարթակ, մեքենաձի, ձի, մոտոցիկլ եւ այլն եւ այլն։ Ես հասկացա, այդ առումով դուք շատ համեստ եք։ Այդ առումով մեզ ձեր երկը նրանք ձի չունեն։ Այս առումով ձեր անջատել եւ երկել Մոմի լույսի ներքո։ Այդ առումով մեզ օգնում են մեր երկրպագունները, քանի որ շոուի 50%-ը նրանց վրա է, քանի որ տարբեր երկեր, ճիշտ ասած, հա օգտագործում ենք, ինչ անկեղծ։ Ուղղակի կանք չգիտեն, չէ՞, իրեն շոուի։ Երկոմանի հաճույք է դա պատճառում, քանի որ 3 ժամ պահում եք հանդիսատեսին, երկերը գործողություն չկա որպես այդ։ Գրեթե բոլոր երկերը նաև փոխանցում ենք, որ հանդիսատեսնել երկի, որովհետև այդ հաճույքից մենք մեզ չենք կարող զրկել, թե ինչ որ այդքան մարդ երկում է մեր երկը։ Հատվածներ կա, որ այո, եւ գլուխ ենք պահում շատ։ Ես երկել եմ իրենց համերգին։ Հա, ուղղակի ցածր էի երկում, որ սնուխից չգնեն։ Երկու հոգնեն, կասեն դե բավական, այո, մենք չենք կարող այդքան։ Երբ որ հոգնեն, նոր երկեր կգրենք։ Նոր երկեր կգրենք։ Վայ, հոգնեն։ Բայց չեք բարի, չեք բարի, չեք շարժվի։ Բայց չէ, բեմի վրա ճիշտ ասած շատ ենք շարժվում, մանավանդ սոլո գիտարի սոլոներ նվագելուց։ Մեր վերջին երգը մանավանդ համերների ժամանակ վերջին երգը։ Ինչի էստեղ որ եթերը մի քիչ ձեզ զուսպեք պահում, տեսա։ Էս ականջակալները մի չանգան։ Ականջակալներով կարծում եմ ձեր տեխնիկան կվնասենք։ Հա, չէ, մի վնասենք ձեր տեխնիկան։ Բեմի վրա պատածվում ենք եւ այլն։ Մենք էլ հավաքել էինք ամբողջ ծանցը։ Ձեզ համար տարածք էինք ազատել։ Լավ, մի հատ առանց երաշտության այդ մոմենտը կան եթերից հետո։ Ականջակալով բար է, կամ առանց։ Իդեպ, քանի որ խոս գնաց տեխնիկա եւ տեխնիկական մասի մասին։ Շնորհակալություն հայտնենք տղաներին։ Բարի շնորհավորենք նրանց ամանորը եւ սուր։ Եվ նրանց այ նրանց կմաղթենք համբերություն։ Ամեն շաբաթ առավոտ ուրբաթ տարբեր ժամերին։ Կաշառակեր են մեր տեխնիկական անձնական։ Որպեսի միացնեին այսօր իմ ականջակալը։ Մի խոսքով, հա, այսպիսի պայմաններում ենք աշխատում։ Ինչ խոսք, երջանիկ ենք եւ ուրախ, հատկապես երբ Նեմբրան է մեզ հյուր եկել, հիմա ինչ ենք լսելու։ Մեր DJ այս նոր հա մի քիչ օ եր մի քիչ տխուր, բայց չհերանանք ռեալի դաշտից։ Երնեք թե այս նոր տարին վերջդարայից ավերին Չարը կորչեր ու բարին, բունդներ մեր սրտերին։ Չարը կորչեր ու բարին, բունդներ մեր սրտերին։ Երնեք թե այս նոր տարին, ազատ շնչեր Հայաստան, և շուրջ մասիս մեր սարի, փայլեին արդանդաստան։ Եվ շուրջ մասիս մեր սարին, փայլեին արդանդաստան։ Երնեք թե այս նոր տարին, վերջդարայից ավերին,
çare kor çeru bari bundan ermer sırteri çare kor çeru bari bundan ermer sırteri yernekte ay snortari votki ganer hayastan yevki sakand merkari liner kahak mervostan Yevki sakand merkari Liner kahak mervostan Hayer yerpek çerkmaten Gökatar vi aysamen Yete isparmen kanen Pokrokutyun mer sırten Yete isparmen kanen Pokrokutyun mer sırten Yernek te ays nor dari Verştar hayi taveri Çare gör çeru bari Bunden ermer sırderi Çare gör çeru bari Bunden ermer sırderi Yernek te ays nor dari Առավել քան մոտ մեր իրականությանը երևի չկա երկ։ Իսկապես 1001, այո, թող այս նոր տարին վերջտա բոլոր։ Մեր ցավերին, այո։ Հրաշքների հավատում եք։ Իհարկե։ Հենց հրաշքներին հավատալով ենք սկսել անել այս այն ինչ անում ենք։ Իսկ ինչպես սկսեցիք, վամ, ինչպես գտաք միմյանց առհասարակ եւ այ երկու ընտանիքներ, հա, երկու ընտանիքներ միավորվեցին, այլ ասել դարձան մեկ ընտանիք։ Երկու ընտանիքի անդամներ։ Սկսեցինք ձանձրույթից։ Ես տնտեսագիտական համալսարանում երկրորդ թե երրորդ կուրսում սկսեցի ձանձրանալ։ Որ բաժիններ։ Մարքեթինգ եւ բիզնեսի կազմակերպ։ Շատ արդյոք։ Շատ համաուչ է, այո։ Եվ արդեն այդ ալիքը եկել էր երաշտական ալիքը։ Դե մինչեւ դա ջութակ էինք նվագել ես ու Վասպուրը դպրոցում, հետո որոշել էինք լրիվ ուղությունը փոխել։ Ուզում եք կանոն նվագել։ Հա։ Իսկ ինչու ոչ։ Այո, այնա ժող ինստիտուտում կանոն չէին պատճառում։ Եվ այդպես Տեխնաժամ էր գործիքները։ Եվ վերջապես եկավ ռոքնռոլը։ Բիթլոմանյան հասավ մեզ 1000 տարի հետո։ Ու այդպես սկսեցիք, հետո իրար գտաք, հա, բայց երբ նոր կազմում էիք ձեր խումբը, մտածում էիք, որ այսքան այդուհանդերձ համարենք, որ կարճ ժամանակահատվածում հաջողության եք հասել։ Դա ձեզ համար էր կարճ, իսկ մեզ համար մի երկար։ Բայց մենք չհասկացանք ինչ ասել։ Ուրիշ ընտանիքը միավորվեց այս ընտանիքի հետ, դաշինք, ինչպես կա, Նեբրա դաշինք ինչպես կազմվեց, խնդրում եմ ես իրազեկի։ Սկզբից Դե եթե այդպես է, ուրեմն սկսենք ավելի սկզբից։ Մենք մեր հարվածային գործիքներ նվագողը ուրիշ էր, ուրիշ տղա էր, ով մեզ ծանոթացրեց Մարիաննայի հետ։ Այդ ժամանակ մի քիչ խառը պատմությունն է։ Մարիանան պետք է արեց, որ այդ տղան գա։ Մարիանան պետք է նվագեր հարվածային գործիքներ, քանի որ ինքը սովորել էր Մարեկից մի քիչ, իսկ Մարեկը այն ժամանակ մի աստղ Դալբեր աստղային խմբերում նվագում էր։ Մարիանան եկավ, բայց հետո հասկացանք, որ ամեն դեպքում նա պրոֆեսիոնալ դաշնակահարուհի է ու լավ կլինի զբաղվի իր գործիքով։ Հետո Եվ ձեր թմբկահարին շատ սահուն կերպով փոխարինեց Մարեկը։ Չէ, ինքը երկրից գնաց, տենց մի խոսքով։ Մարիանան մեղավոր չի, հասկացաք, Մարիանան մեղավոր չի։ Մարիանան վերեց իր աղբորը։ մեջ գցեց։ Դե փորձեցիք ընտանեկան բալանսը պահել, կարծես թե, հա, այդպես է ստացվում։ Դուք նշեցիք, որ ձեզ համար երկար ժամանակահատված էր, բայց եթե նայենք խմբերին անցած ճանապարհը եւ նրանց հաջողության հասնելը, եթե համեմատություն ենք անում, բավականին կարճ ժամանակահատվածում մեծ հաջողություններ եք գրանցել։ Ստատիստիկ ճանապարհին եթե նայենք։ Հա, իրականում այս առաջին սկզնական տարիները մենք նոր սովորում էինք նվագել, որովհետեւ ամեն ինչ ինքնուս ենք արել։ Երկերը մեզնից առաջ էին ընկել, երկեր գրվել էին, բայց դեռ նոր սկսում ենք սովորել եւ այլն։ Ինքնուս եք կիթառը։ Այո։ Իմացար։
չգիտեի։ Ես էլ չգիտեի, ճիշտն ասած, չի զգացվում։ YouTube-ի օգնությամբ կեցե համացանցը։ Ահա։ Նույնիսկ։ Վան, պատասխանում եք արդյոք YouTube-յան ոչ ցանկալի կոմենտներին։ Ու ոչ միայն YouTube-յան։ Թե պարզապես իգնոր եւ վերջ, կամ ջնջում եք։ Ճիշտն ասած, առաջ մոտավոր 2 տարի առաջ պատասխանում էինք, բայց այս վերջերս էլ արդեն այդքան չէ։ Ինձ թվում է այս վերջերս գրեթե չկան քննադատական մեկնաբանություններ։ Հա, տեսակ ու է շատ վատ է իրականում, որովհետեւ пассивություն է իրականում դա։ Ինձ թվում է չկա։ Մարդիկ ավելի շատ մարդկանց կոմենտները գնացել են քաղաքական դաշտ։ Այո, բայց ես գտնում եմ, որ իսկապես պետք է մարդկանց նման քաղաքականությունից մի քիչ շեղվել եւ գալ այս տիրույթ, որովհետեւ սա շատ կարեւոր է հոգեւոր ներքին ներաշխարհը ներդաշնակ դարձնելու առումով եւ դրա համար ասացի, որ ասելիքները հիմա շատ անելիք ունեն, որ կտրեն այս ժողովրդին եւ բերեն դարձալ արվեստի մշակույթի դաշտ։ Մի քիչ ակտիվ լինեն երաժիշտները եւ պարզ կարծում ժողովրդի ուշադրությունը քշերի եւ հա մեր երկան ռոքսթարները քաղաքական գործիչներն են, ինչը շատ սխալ է կարծում։ Ահա, դե հուսանք ժամանակ ամեն ինչ տեղը կգցի։ Համավարակի ժամանակահատվածում, երբ փակվեց ամեն ինչ, բոլորը փորձում էին ինչ որ կերպ դրսևորել, շատ խմբեր նաև սկսեցին օնլայն հարթակներում համերգներ տալ։ Դուք ինչ արեցիք այդ ժամանակահատվածում։ Մեզ էլ հրավիրեցին տարբեր շոուներից նվագելու օնլայն միջոցառումներին, նվագեցինք, բայց առանձնապես այդքան հաճելի երևույթ էներգիան չկար, չէ՞, որ հետ էր գալիս հենց այդ պահին։ Այդպես էլ կա։ Միանշանակ, միանշանակ, իսկ մենք էներգետիկան շարունակում ենք ստանալ մեր ռադիոլսողների ցանկացած սրտիկից, փուչիկից, պաչիկից, սուրճի բաժակից եւ այդպես շարունակ։ Գնանք եւ լսենք հաջորդ երգին, չենք լսելու։ Շարունակում ենք տոնական երաժշտական առավոտը եւ ոնց հասկանում ենք, Մարիանան է հիշում հերթականությունը։ Մարիանան է դիջեյն այսօր։ Այստեղ հարմար է շպարգալ կան։ Ահա։ Շարարա ձեզ մոտ է։ Coming, Kugas of coming, Yara Sanzi of Gani, Arnem Elnem, Arnem Elnem, Arnem Elnem, Allagyas, Khamem Jure, Dutem Zuna, Bargam Lanji. Nim zat o Solo fidanyar
arnem elnem alla gya khamem jure lutem zuna bargam langi ichnim ta ոչ դուք ալիքը չեք փոխել սահանրային ռադիոնը, սա արդեն ուրիշն է մրայելիս կարծեի։ Շատ անսպասելի էր իդեա։ Շատ կոմերցիոն էր այս։ Խորովածային Նեմրան դեզը դիմավորեց։ Բայց Նեմրան ապացուցեց, որ կարելի է, այսպես ասած, սպարային ռիթմեր ապահովել, բայց որակը պահել։ Որակը պահել։ Այո, դա շատ կարևոր է։ Գումար աշխատել։ Այո։ Իրենք անկախ դրանից գումար աշխատում են, լա։ Իհարկե, լեփլեցուն դալիցները խոսում են դրա մասին։ Ինչ խոսք։ Ես ուզում երկի սկզբից խոսել, ներողություն եմ խնդրում, Վան, երբևից է օրորոցային երգել եք փոքրիկի համար։ Հա։ Մենք ունենք օրորոցային երգ։ Շատ գեղեցիկ եւ քնքուշ էր հնչում, ես մի պահ այդպես նմանացրեց, պատկերացրեցի այ փոքրիկ աչ փոքրիկ աչքերով եւ երգում եք կենթանի։ Եղել է նման փոքր ոչ։ Հունիսի 1-ին էր, չէ՞, երկու օրը։ Թողարկել ենք 2 տարի առաջ Վանաճուտիկ երգը, կարող եք YouTube-ում տեսնել, կարծում եմ մեր ամենաստացված զայնագրություններից է օրորոցային։ Այդ դա չի լսել։ Եվ շատ են գրում, որ Նարեի ներքո երեխաները լավ քնում են։ Նարեի ներքո երեխաները լավ երգում են։ Ականջը եւ Բալիկը միանգամից նացնող դեմս։ Օրինակ իմ դստերը շատ գերել էր ձեր կատարմամբ Նարեն ու նույնիսկ ամբողջ օրը այդ խաղալիկ կիթառը իր ձեռքին, հայ Նարե, Նարե երգելով մաներ գալիս, ես բառերը, այսինքն երգը նաեւ այսպես ավելի արմատացավ նրա շնորհիվ։ Նրա կատարմամբ էպես մեր ամենամեծ երկրպագուներն են։ Հա, միանշանակ։ Շատ կարևոր է, հաճախ համերգներ ունեն, համերգները իհարկե շատ լավ են, որովհետև անդադար դու կարծես թե ֆորմայի մեջ ես լինում, բայց այդու հանդերձ գերհոգնածությունն էլ գալիս եւ ողջունում է։ Ինչպես եք փորձում լիցքաթափվել, հանգստանալ, խաղաղվել, տարբերակներ կան, երբ խմբով փորձում եք կտրվել իրականությունից։ Եկեք հերթով պատմենք։ Ահա, Մարիանայից սկսենք, հետո այսպես Մարեկը կասի, այդպես կգնանք։ Դե ինձ թվում է ամենամեծ հանգիստը, ամենաշատ հանգիստը այդ բնության գրկում հանգիստն է, ու հնարավորության դեպքում միշտ փորձում եմ կտրվել քաղաքից, գնալ քաղաքից դուրս, հնարավորության դեպքում չպատասխանել հեռախոսների, հեռախոսասանգերին։ Բլոկ եք գցում բոլորին։ Եվ, հա, եւ այդ։ Բայց իհարկե տարածքային առումով չեմ բացի գաղտնիքը, բայց դուք այնպեսի տարածք, այնպեսի հատվածում եք բնակվում, որ կարելի ասել բնությանը շատ մոտ եք, ծառերի մեջ։ Հիմա այդպես է, բայց քնայած հիմա փորձում են այդ տարածքն էլ փոխել, մենք հիմա փորձում ենք պայքարել։ Ես ձեզ հետ եմ բնականաբար, բնակիչ եմ։ Մենք հարևաններ ենք Մարիանայի հետ իդեպ։ Ես էլ հեռու չեմ ձեզանից։ Ահա, դու էլ հեռու ես մեզանից։ Արդեն մի քիչ բացվեցին գաղտնիքները, բայց բնությունը ինչ խոսք պետք է պահել, պահպանել, շատ կարևոր է։ Ահա, Մարիանայից իմացանք, բնության գիրք է սիրում գնալ, Մարեկը թող իմ պատասխանի։ Կլսվի Մարեկի ձայնը։ Ինչպես ես հանգստանում։ Մարեկը քնել էր։ Ահա։ Դարձալ բնություն, բայց այս անգամ սարերով եւ մարկա մեքենաների հանդեպ մեծ սեր ունի։ Ջիփինգի։ Ահա, այդ նկատի։ Սարեր բարձրանալու։ Գնահատում եք ճիշտ հանգիստը։ Խնդրեմ։ Ես ճիշտ ասած ընդհակառակը բնության գրկում եւ այդպեսի այսպես ասած հանգստանալուց ես ավելի շատ եմ հոգնում։ Երթենանում եք։ Սարը ծուցուղն է գալիս օկնությամբ։ Ոչ, համերգները, որտեվ այսքան ժամանակ չի եղել, որ համերգների ժամանակ կամ ընթացքում հոգնեմ, բայց այդ ընթակարակը տանը համերգ դրսում, համերգ անտարում, համերգ դե հենց համերգ չենք, հենց համերգ չենք տալի, հոգնում ենք, հասկացա։ Վան, հա, այդ առումով աղբորս նման եմ, էլի։ Ահա, կիսել եք։ Ամեն դեպքում հա արյունն իրան ասում է։ Ես ավելի, ես այն ժամանակը, որ Նեմրայի վրա չի անցնում, ես ժամանակի կորուստ եմ համարում։ Վան, իսկ այ Նեմրայից դուրս ինչպիսին է կյանքը առհասարակ։ Շատ ձանձրալի, հենց դա էր պատճառը ինձ համար, որ ստեղծենք Նեմրան։ Նեմրան։
հախուստ իրականությունից։ Չէ, ստեղծել ուրիշ իրականություն եւ ներքաշել ձեր ուրիշ իրականությանը այլ մարդկանց հանդիսատեսի եւ դա ձեզ մոտ ստացվել է իրականում։ Ինչ ենք հիմա լսելու։ Դեյզին։ Ահա, դեյզին։ Էլի իմ սիրած երգերից։ Այսօր այսօր իմ համար է, այո։ Այսօր հատուկ ծրագիրը։ You're the rising sun that gives them light and heat. I'm a falling star, I hear a thousand dreams. Do you make a wish when I'm falling down, or do you reach your hand to catch and hold me tight? Now you're leaving, baby, but I'm not ready. You trusted a daisy, are you crazy? Now you're leaving me, baby, dreams are hazy, smiles are dirty, but the tears are pretty. You are going straight to hell, girl, I know that road so well. More than once I have been there. Wait, darling, you are going straight to hell. Up by dreams in jail, leaves of promises just fell. Now you left me, baby, streets are empty, no birds in the alley, days are rainy. Now you left me, baby, tell me, will you miss me? You trusted a daisy, you are crazy. You are going straight to hell, girl, I know that road so well. More than once I have been there. Wait, my darling, promises just fell. You are going straight to hell, girl, I know that road so well. More than once I have been there. Wait, wait, darling, you are going straight to hell, you locked up by dreams. Turn of a wheel, many sounds have gone. With every black dry tear, brand new stars were born. You shone your red hot gun, now they'll always run. They'll escape from you, thank you.
Ա հիմա ծափեր։ Այո, հենց այդպես ծափերը մեր եթերում են, կարևորը։ Մեր եթերում սելյուն կնդիրներ։ Դեմ չեք, եթե խոսենք սիրահարված երկրպագուների մասին։ Չէ, դեմ չենք։ Ինչ եք անում այդ դեպքում, երբ սիրային խոստովանություններ եք ստանում նամակներով, փուչիկներով, ծաղիկներով, բոլորդ է հարց ուղղված։ Մարիաննա, ինչ ես անում։ Մարիան, միանգամից իդ։ Ասենց հերթով էլ։ Ծանր գործը քո վրա է։ Նախ շնորհակալություն եմ հայտնում գնահատելու մեր հարցերին։ Շնորհակալություն սիրահարվելու համար։ Այդպես հենց կոնկրետ ինձ չի ուղվում հիմնականում, խոսքը ամբողջ խմբին է ուղվում ու ես ամբողջ խմբին։ Ոնց ամբողջ խմբին են սիրահարվում միանգամից։ Դե ասում են, որ շատ հավանում են մեր խմբի երգերը եւ այլն։ Հաճելի է շատ ու փորձում ենք երգերով մեր շնորհակալությունը շարունակել հայտնել։ Ով է սիրող սրտերի տիրակալը խմբից։ Վանը։ Վանը։ Դե ասեք, ամեստություն մի արեք։ Քանի հատ։ Դե լավ։ Լեզուները չի ֆռում, ասեն Վանն է։ Մենք ենք ասում, Վան ջան, մի ներվիր, մենք ենք ասում։ Անարում եմ ուղակի հելնել։ Մենք կարդացել ենք կոմենտները եւ այո, ակնհայտեցնենք դա, թե ինչպիսի այսպես սիրո ալիքի։ Ինչպես է դիմանում այդ սիրո ալիքին, շատ լավ։ Որովհետեւ ես շատ սեր եմ տալիս բեմից, դրա համար հետ եմ։ Իսկ ես կարաչարկեմ խոսեք նախանցից։ Դու առաջարկեցիր սիրո երկրպագուներից, ասեմ, ես նախանցից, որովհետեւ հետաքրքիր է։ Սիրելուց հետո միշտ նախանց։ Բնականաբար, մեկ քայլ է ընդամենը այ գործակերների կողմից նախանցի ալիք զգացել եք, հասել է դեպի ձեզ, թե ոչ։ Եվ ինչպես եք այդ ալիքին դիմակայում։ Ինչպես եք փորձում։ Էլի սիրով, սիրով ենք դիմակայում։ Իրենք նախանց ալիքին ուղարկում, դուք սիրով պատասխանում։ Այո, երբ որ մեզ հետ չեն շփվում, հեշտ է մեզ չսիրելը, ահատելը, բայց երբ որ արդեն շփվում ենք ունենում, ամեն ինչ ընկնում է։ Չէ, եթե առանց կատակի երկխոսություն, կոնտակտ, մանատիպ խմբերի, կոլեգաների հետ ինչպիսին են առհասարակ հարաբերությունները խմբերի միջև։ Ուզում ես շոու բիզնեսի ներքին խոհանոցի գաղտնիքներ բացահայտել։ Չէ, հիմնականում մեր ընկերներն են բոլորը, շատ լավ հարաբերություն։ Դա հենց այնպես է ասում, թե իրականում այդպես է։ Չէ, իրականում այդպես է։ Այսինքն, այն խմբերը, որոնք հայտնի են մարդկանց, մեր շրջանակի մեջ են մտնում եւ անընդհատ շփում կա եւ շատ խմբերից, որոնք ասենք 20 տարով իրենց գործունեությունը մեզնից ավելի մեծ է, օրինակ ենք վերցրել, շփվել ենք եւ շատ բնական process-ի մեջ է հարաբերությունը։ Առողջ մտնոլորտ եմ խոսում։ Շատ հաճելի է, իսկապես նման։ Ցանկացած կայացած խումբ։ Ցանկացած կայացած խումբ։ Ով զգացել է հանդիսատեսի սերը, ինձ թվում է դժվար նախանձի ու։ Այսինքն կայացած խումբը adekvat է։ Այո։ Բայց կարող ենք չի ասել, որ Հայաստանում իրավիճակը մի քիչ այլ է, որովհետև նկատում ենք, որ երաժիշտները մի քանի խմբում են նվագում, որևէ այսպես նախանձ կամ բան չկա, իրար օգնում են, նույնիսկ տեսել ենք, թե ինչպես է մի խմբից մյուս երաժիշտը եկել օգնության հասել, եւ նման չի այլ երկրներում տիրող իրավիճակին, հա, այդպես կարող ենք ասել։ Բավարար մեզ մոտ այդ հարաբերությունները շատ լավ են։ Իմացար Տիգրան ջան, իսկ առաջ այդպես չէին։ Ես իրականում շատ։ Իդեպ իրականությունը փոխվել է երաժշտական աշխարհի, առաջ այդպես չէր։ Մենք մի քիչ ուղղակի այդ գլխավոր երաժշտական աշխարից մի քիչ շեղված ենք, ավելի։ Ռոք համայնքն է այսպեսին։ Ոչ միայն ռոք, ժողովրդական մասն էլ է այդպեսին։ Այո, բայց շփոթի դա այլ ուղղություն է։ Դե լավ, լռում եմ։ Քանի երգ է մնացել, որ պետք է երգեք։ Մարիաննա DJ։ Կարծեմ 3։ Երեք կհասցնենք էլի դրա համար, ուզում էի հասկանալ։ Հասկանանք, քանի րոպե է մնացել մեր ծրագրին։ 15 րոպե։ Կհասցնենք 3 երգնել, հնչեցնել։ Ինչ լսենք։ Կհասցնենք լսել ձեր յուրաքանչյուրի մաղթանքը 2022 թվականի։ Հմ, պատրաստ եք հիմիկվա։ Այո։ Ինչ ենք լսելու հիմա։ I'm a liar։ Ախ, էլի իմ սիրած երգերից։ Ինչ լավ եք ընտրել ցանկը։ Հատուկ ինձ համար ես փող չեմ տվել։ Ինչի՞ տուն չեմ գնա։ Երկելով կգնամ, ով ասեց։ Նեմրա լսելով կգնաս։ Ես միշտ եմ նեմրա լսում։ Այս խնդրեմ երկրպակուն այստեղ ուղղակի։ Այո, ես այստեղ եմ։ I was blind, you were kind, you were beautiful. When I lost you, my songs became lyrical. I'm not high, I'm not drunk, you're my miracle. You've been charming, easy, nice, I've been hysterical. When I left, I realized that you were wonderful.
You're the one who's made my life more colorful. I was wrong, I admit I'm just a mindless fool. And things are getting cruel. Every time I see ya, I'm on fire. I said I do not love you, I'm a liar. Every time I see you, I'm on fire. I said I do not love you. Holding a magnifying glass in my hand, I'm trying to find some love inside your eyes again. You don't trust, you don't care, you don't believe my pain. Now I'm gradually going insane. And I laughed, ha ha ha, I thought your tears were fake. I was sure it's just another way to make my heart shake. I was wrong, yeah, I repeat, I'm just a mindless fool. And things are getting really pretty cool. Every time I see ya, I'm on fire. I said I do not love you, I'm a liar. Every time I see you, I'm on fire. I said I do not love you. I'm on fire. I said I do not love you, I'm a liar. And every time I see you, I'm on fire. I said that I do not, I do not, I do not, I do not, I do not. Every time I see you, I'm on fire. I said I do not love you, I'm a liar. Every time I see you, I'm on fire. I said I do not. Every time I see you, I'm on fire. I said that I don't wanna love you, I'm a liar. Every time I see you, I'm on fire. I said I do not love you. Well, every time I see you, I'm on fire. I said that I don't love you, I'm a liar. Every time I see you, I'm on fire. I said I do not love you. Every time I see you, I'm on fire. I said I do not love you, I'm a liar. Every time I see you, I'm on fire. I said I do not love you, I'm a liar. Bravo. Բրավոներ, կարծում եմ Վանի Պարային փոքրիկ հատվածը հատուկ քեզ համար էր։ Մենք ֆիքսեցինք դա, Վան, ֆիքսեցինք Պարային հատվածը։ Այո, մի քիչ։ Հատուկ պարապել եք, թե սպոնտան է դա։ Չէ, դա Michael Jackson-ն է։ Այո, ես ուզում եի ասել, Jackson-ից է զարանգությունը։ Չէ, Michael Jackson-ը չէ, մոտ է, բայց բոլորովին այլ է, լրիվ Վան։ Շատ հեռու, հեռու ենք Michael Jackson-ներից, բայց քիչ Stevie Wonder-ից։ Stevie Wonder-ից։ Ով ընդհանրապես չի փորը։ Խնդրում եմ, Տիկչան։ Ես տեսել եմ Stevie Wonder-ին բարելուց։ Իմացել եք։ Այո, ձեզ կուղարկեմ։ Ես չեմ տեսել։ Կանգնած, ինքը բայց չի տեսել։ Գործիքի առաջ։ Դե բնական է։ Վան, օրական քանի ժամ եք պարապում, երկու մարասակ լավ մարզավիճակով լինելու համար։ Ոյ, համերգից համերգ։ Այո, շատ է։ Այդ առումով, չէ, եթե հաշվի առնենք համերգները հաճախ են։ Ամբողջ օրը գիտարը իմ ուսին կտան է, ակուստիկ, եւ ինչ որ տենց բայց որ ասեմ պարապում եմ վոկալային կամ գիտար, չէ, նոր երգերն եմ անընդհատ ձևափոխում եւ այլն, այդպես կարելի ասել ամբողջ օրը երաժշտության հետ եք։ Երաժշտության մեջ եմ, բայց կոնկրետ պարապել չեմ պարապում։ Իսկ պլաններում համերգներ կան եւ որտեղ 2022-ի պլաններով կիսվեք մի փոքր մեզ հետ։ Հիմա որ ամեն ինչ անկանխատեսելի է դարձել, չենք կարողանում տենց հստակ ասել, ավելի շատ նպատակներ ունենք, թե ինչպես ասեցի, Ռուսաստանում նպատակներ ունենք սկսելու համերգները։ Ձեր ձայնը այնտեղ կլսվի այս տարի։ Հուսով եմ, այո։ Մենք էլ։ Եթե կորոնավիրուսի ձայնը չլսվի, մեր ձայնը արդեն կտրվել է համավարակի ձայնը, էլ ուշ չկա։ Դե հերիք է, ինչ։ Դե ինչքան կարելի է ի վերջո չափ կա, չէ։ Այսքան այս տարի սպասենք
Надежда Бабкина այդ միասին բերեց։ Եվ օրինակ, օրինակ։ Սպասեք, հիմա ինչու՞ ոչ։ Ինչ լսենք հիմա, ունենք քիչ ժամանակ, ընդամենը 10 րոպե։ Սևաչերով աղջիկ։ Ահա, սևաչերով աղջիկ։ Պետք է միշտ հիթերը վերջում։ Վերջում։ Չէ, բոլորն էլ հիթ էին կատարած երկրի դեպ։ Դե սա գեր, մեգա հիթ։ Դա չես կարող ասել, նայեց ոչ, նայեց հանդիսատես տոնական եթերում։ Սևաչերով աղջիկ, լա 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 լա, կարծր վաչերով աղջիկ, լա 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 լա, ողջ աշխարհը ման է գա, քեզպես աղջիկ չտեսա, ես մինուտ չար մի տղա, իմ սրտի հետ մի խաղա, արի բաց է դան դուրը, Asaparov es eger Ora kanach karmire la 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 Boya dalar bardie la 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 Ես ոչ սիրեմ, գարնանալ եմ ես իմ յար, ես վիրահար պատանի, կեզ բերել եմ ատանի, արի բացեր տանդուրը, ասապարով ես եկել, մորը ծափարություններ Կրկին օրիգինալ մոտեցում եւ մենք սպասում ենք ձեր մաղթանքներին նոր տարվա ով ինչ մաղթանք ունի խնդրեմ Բնականաբար ամենակարևորը որ խաղաղություն լինի ամենակարևորը ամբողջ աշխարհում եւ հատկապես մեր երկրում մեր հարավաշրջանում առողջություն ամենաստանդարտ բաները
Դրանք ամենակարևորն են, այո։ Մենք վերջին ժամանակահատվածում առավել գնահատեցինք այդ երկու մաղթանքը, որովհետև հասկացանք, որ մնացածը կարող ենք ստեղծել ինքներս, բայց այդ երկուսը պիտի լինի։ Խմբի անդամները միանում են, միշտ եք այսպես համակարծիք։ Չէ, հիմա թող ասեն։ Մարիաննա։ Դե կարևոր բաները արդեն բանն ասեց, ես էլ մաղթում եմ բոլորին մի ծովսեր, ահա, եւ լավ բախտ։ Մենք շատ կարևոր։ Ես էլ մի օվկիանոսեր եմ մաղթում։ Տիեզերք։ Մարեկն է թեղ տիեզերք դարձնի այդ սիրո չափաբաժինը եւ մենք էլ ձեզ ենք մաղթում, որ բազմաթիվ համերգներ ունենակ այս տարի, ոչ մի բան չխանգարի ձեր համերգային շրջակայությունների եւ չգիտեմ թե որ երկիրն է ձեր երազած երկիրը կամ քաղաքը, որտեղ անպայման կուզեիք ելույթ ունենալ, այս տարի թող դա իրականություն դառնա։ Չգիտեմ, կա այդպիսի վայր, որ անպայման ուզում եք, որ չգիտեմ ինչ որ ժամանակ։ Wembley Stadion-ը իմ համար։ Վերջ։ Ոչ պակաս, այս տարի պիտի լինի։ Տոնեմ ռանունը միջազգային եվրոպական մայրաքաղաքների աֆիշներից։ Այնքան հայտնի դառնակ, որ մենք նստենք մեր երեխաներին, թորնիկներին, ասենք, տեսնում եք, այս խումբը, մեր ընկերներն են, մեզ հյուր են եկել, ու այդպես էլի։ Երեխաներին համաձայն է, բայց այդ թորներին դե քո դեպքում ավելի շատ քան իմ դեպքում, բայց դե ամեն ինչ արժևում է։ Դե ուզում եմ ասեմ, Նեմրան երկար կյանք ունենա, հասկացա՞ր, այդքան երկար կյանք ունենա։ Եթե դեմ չես։ Չէ, իհարկե ես։ Երեխա համար առաջին եթերն է այս տարվա։ Այո, խաղաղություն, առողջություն եւ երկեսեր։ Մենք խոստանում ենք, որ լավագույն ավանդույթները կպահպանենք եւ յուրաքանչյուր շաբաթ առավոտ ձեզ ջերմություն կփոխանցենք, սեր կփոխանցենք, որը պակասում է մեր կյանքում յուրաքանչյուրի սրտում։ Լայն բացեք ձեր սրտերը, միշտ սիրեք, սեր նվիրեք, որովհետեւ դա ամենակարևորն է։ Գնահատեք ու սիրեք ձեր հարազատներին ու մտերիմներին ու մի մոռացեք ժպիտների մասին։ Հարգանքներով Լուսինե Մուրադյան։ Հա։ Եվ վերջում իհարկե Նեմրայ։ Դե արդեն ասացիր դու։ Դու չասացիր։ Ինչ ասա։ Դե հա, հարգանքներով Տիգրան Հարությունյան։ Ես կատակ չի անում, ես շատ։ Ինչ ծված կատակում ես իրականում։ Կատակներով 60 տարի ենք մաղթում բոլորին, սա մեր այս տարվա հունվար 1-ին։ Առաջին թողարկումներ, տոնական երաժշտական առավոտներ եւ իհարկե Նեմրան իշ համերգային ծրագրով, ռադիո համերգով։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք Նեմրային, որ տոնական օրով մեզ սամանորի գեղեցիկ նվեր մատուցեց ժամ ու կես։ Շնորհակալ ենք ձեզ իսկապես։ Շնորհակալ, որ հրավիրեցիք։ Չփոխվեք, միշտ այսպես պարզ, ջերմ, անմիջական մնացեք։ Դա շատ կարևոր է։ Թող ձեր վեճերը շատ հետաքրքիր լինեն։ Եվ վերջին երգը խնդրեմ ձեզ։ Ինչանդիպում հաջորդ շաբաթ։ Կեզրափակենք այսօրվա ծրագիրը։ Իսկ դուք մնացեք Անդրայինի հետ։ Hold me, darling, show your love to me. Spread that energy. Repeat that you love me. Black says watching me. We're full of jealousy. It wants to swallow me. Hey, why should I be afraid? Well, I know that you'll stay with me till the end. I'm in love with the girl, she loves rock and roll. She was born with it doubt it was a 94. And I guess that I'm blessed, cause she loves me too. Hope I'm never gonna break her heart in two. And the way that she moves makes me lose my place. She gets me high every time with her angel's face. I'm in love with the girl, she loves rock and roll. And the way that I felt, I've never ever felt before, before, before. Kiss me, darling, give life to me. To my words and lips, a kiss that I'm gonna miss, my baby. Swear that you will never swear to another man.
or I'm gonna kill you, baby. Hey, why should I be afraid? Well, I know that you'll stay with me till the end. I'm in love with the girl, she loves rock and roll. She was born when it started, it was a 94. And I guess that I'm blessed, she loves me too. Hope I'm never gonna break her heart in two. Oh, the way that she moves makes me lose my place. She gets me high every time with the angel's face. I'm in love with the girl, she loves rock and roll. And the way that I felt, I've never ever felt before. She loves rock and roll. She was born when Kid Dotted was in 1994. And I guess that I'm blessed, cause she loves me too. Hope I'm never gonna break her heart in two. And the way that she moves makes me lose my place. She gets me high every time with her angel's face. I'm in love with the girl, she loves rock and roll. I'm in love with a girl, she loves rock and roll. She was born when Kid Dotted was a 94. I guess I'm blessed, she loves me too. Oh, I'm never gonna break her heart in two. Oh, the way that she moves, she loses my place. Gets me high every time with her angel's face. I'm in love with a girl, she loves rock and roll.